Բարի լույս սիրելի հեռուստատիտողներ, բարի լույս եւ բարի առավոտ ենք մաղթում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Ինչպես տեսնում եք, եթերում բաց սենյակն է եւ այսօր մեծ սիրով եւ բարձր տրամադրությամբ ձեզ ողջունելու են Թաթուլը եւ Արփինեն։ Հիմա ես չեմ ողջունի եւ քո ասածը խոսքը այսպես չի լինի եւ ժողովրդը կասեն, այ տեսակ Արփինեն ասեց եւ չկատարվեց։ Թաթուլ, դու հաստատ կողջունես։ Ո՞ւմ բայց։ Մեր հեռուստատիտողին։ Մեզ չէ, իմ հեռուստատիտողին։ Հարգելի հեռուստատիտողներ, ես եմ միանում իմ գործընկերուհի ողջուններին, ասում եմ բարձր տրամադրություն ենք մաղթում ձեզ, հաճելի առավոտ, իհարկե այսպես օրերը մի քիչ մթնած, մռայլված, բայց ինչևիցե չենք տխրում դրանից, այլ մեր ջերմ ժպիտներով ջերմացնում ենք օրը եւ մեր շրջապատը։ Այո, սիրելի հեռուստատիտողներ, այսօր հունվարի 20-ն է եւ առաջին մասում ձեզ կներկայացնենք իրադարձություններ, ծնունդներ, որոնք այն մարդկանց, ովքեր ծնվել են հունվարի 20-ին, նախ շնորհավորենք այն բոլոր մարդկանց, ովքեր ծնվել են հունվարի 20-ին, իսկ այժմ ներկայացնեմ 1933 թվականի հունվարի 20-ին բացվել է Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի եւ բալետի պետական ակադեմիական թատրոնը։ Իսկ 1993 թվականին այսօրը ավարտվեց ԼՂՀ, այսպես Ասկերանի, Շահումյանի, Մարտակերտի, Մարտունու եւ Հադրուտի շրջանների այսպես շրջափակված այսպես գործողությունները եւ հերթական մեծ գործը, որը տեղի ունեցավ հենց Մարտակերտում, ռազմաճակատում հակառակորդի կասեցումը կասեցվեց եւ ավարտվեցին ռազմական գործողությունները։ Այո, իսկ արդեն 1906 թվականի հունվարի 20-ին ծնվել է Արիստոտել Օնասիսը, հունական ցակումով ամերիկացի միլիարդատերը, որի հենց անվամբ էլ կա շատ հայտնի ֆիլմ Արիստոտել Օնասիս։ 19-19 գոլ թվերով 1919 թվականին հենց այսօրն է ծնվել Սիլվա Կապուտիկյանը, հայ գրող, բանաստեղծ, արձակագիր։ Այո, իսկ Ֆեդերիկո Ֆելինին ծնվել է 1920 թվականի հունվարի 20-ին, ինչպես գիտենք, իտալացի կինոռեժիսոր։ 1952 թվականին այսօրն է ծնվել ռուս երգչուհի Իրինա Ռեգլովա։ Այո, իսկ արդեն 1976 թվականի հունվարի 20-ին ծնվել է հայտնի ռուս բալերինա Անաստասիա Վոլոչկովան։ 1958 թվականին շատ դիտարժան բան է եղել այսօրը, հարգելի բարեկամներ, հունվարի 20-ին առաջին անգամ Լոնդոնում տեղակայվեցին արագաչափերը մեքենաների համար, առաջին անգամ այն ժամանակ շատ մեծ էին եւ չափերով եւ տեսքով եւ մի խոսքով ամեն ինչով նրանք շատ մեծ էին եւ ֆիքսում էին մեքենաների արագությունները, բայց հիմա իհարկե ժամանակը շատ է անցել, շատ են փոքրացել, գաղտնի են դնում։ Հիմա բոլոր վարորդները կասեն Երանի չլիներ 1958 թվականի հունվարի 20-ը։ Կլիներ 21-ը, հարգելի հեռուստատիտողներ, հարգելի վարորդներ, բայց ինչևիցե հիմա ավելի շատ զարգացել ենք մի խոսքով եւ այդ ամեն ինչը կատարվում է ավելի պրոֆեսիոնալ, ավելի այսպես համակարգիչների միջոցով, այլ ոչ թե մարդու, ինչ հին ժամանակներում մինչ հունվարի 20-ը 58 թվականին նաեւ չափում էին այսպես ժամացույցներով կամ վարքանաչափերով, հա, արագությունը մեքենայի, հա, թե իսկ հիմա արդեն դե գիտենք, պարզապես այսպես բանկ Եվ արդեն իմանում ենք ինչքան արագություն է զարգացրել։ Ահա, սիրելի հեռուստատիտողներ, բարձր տրամադրությունը, որպեսզի շարունակվի եւ մեզ մոտ եւ ձեզ մոտ, մեզ ինչ է հարկավոր, հարկավոր է գեղեցիկ երաժշտական կատարում։ Բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, ասեմ շատ բան չեք կորցրել, որովհետև արդեն մենք նոր ենք սկսել եւ ընդամենը մեկ բաժին ենք ծնունդներից ենք խոսացել, թե ովքեր են ծնվել եւ ինչ հետաքրքիր դեպքեր կան հենց այսօրվա հունվարի 20-ի հետ կապված, ասենք որ նորից շարունակելու ենք այդ թեմաները եւ ինչ է տեղի ունենալու հունվարի 20-ին, ինչեր կան կապված զրահ հետ, արդեն աստղագիտության, այսպես տեզերքի հետ կապված, որովհետև հետաքրքիր իրոք դեպքեր կան, որոնք շատ երկար ժամանակ մեկ են կրկնվում կամ կարող են նույնիսկ չկրկնվեն, բայց Այս մեկը կկրկնվի, բայց էլի դա կախված է դեզերքի քմաճույքից, ինչպես ասում են գիտնականները։ Հունվարի 20-ին բոլոր 5 պայծառ մոլորակները՝ Մերկուրին, Վեներան, Մարսը, Յուպիտերը եւ Սատուրնը մի շարք են կազմելու, որը տեսանելի կլինի նույնիսկ անզեն աչքով։ Այդ մասին, ինչպես տեղեկացնում են Ավստրալիայի Geographic-ը, հարգելի բարեկամներ, եկնային երևույթները, որը վերջին անգամ գրանցվել է 2005 թվականին, կտևի մինչև փետրվարի 20-ը, այնպես որ դուք կարող եք անզեն աչքով պարզապես այս մոլորակները տեսնել եւ վայելել բնության այսպես գեղեցկությունը, հավերժները եւ հետո գլուխ կովել։
Ահա, սիրելի հեռուստատիտողներ, սակայն ամենահեշտը, որ անզեն աչքով տեսանելի կլինի ձեզ, դա Յուպիտերը եւ Վեներան կլինեն, իսկ Մարսը կարող է աչքի ընկնել որպես կարմիր հուր, Մերկուրին կլինի ամենադժվար մոլորակը, որը որ դուք կարող եք տեսնել, քանի որ նա ամենամոտը կգտնվի հորիզոնին եւ շատ քիչ ժամանակ կմնա մեզ, մինչ մենք կփորձենք դիտել Մերկուրին, քանի որ արդեն արևածագը կլինի, ինչպես նաեւ բարձրահարկ շենքերը եւ ծառերը մեզ նույնպես կխանգարեն, որպեսի մենք դիտենք Մերկուրին, այնպես որ Մերկուրին մեր աչքից կփլստա։ Կփլստա։ Այո։ Ով իմանա կարող է մեկ այնպիսի դիրքում գտնվել, որ կարող է տեսնել, նրա բախտն էլ կբերի, իսկ Մելբեռնի տեխնոլոգիական համալսարանի գիտաշխատող Ալեն Դեֆինի խոսքով մոլորակների նման շարվածքը, ինչպես արդեն մեր այս բաժնի սկզբում նշեցինք, դա պարզապես տեզերքի կմաճուկն է, որովհետև այս մոլորակները գտնվում են տարբեր, այսպես ժամանակագոտիներում եւ տարբեր ցիկլոններում, բայց այնուամենայնիվ նրանք հայտնվել են մի տեղում, իսկ նույն Մելբեռնի այսպես ավակի աշխատակից Թենի Հիլֆի խոսքերով էլ նաև այս երևույթը կարող է կրկնվել նաև 2018 թվականին, այնպես որ եթե այս տարի բաց թողնեք, կարող եք դիտել 2018 թվականին։ Այո, սիրելի հեռուստատիտողներ, սակայն խորհուրդ կտանք, որպեսզի ուշադիր լինեք եւ անպայման դիտեք, քանի որ ինձ թվում է շատ-շատ գեղեցիկ պետք է լինի։ Մոտավորապես 1 ամիս լինելու է, հունվարի 20-ից մինչեւ փետրվարի 20-ը, այո։ Այդ օրը մեկ անգամ նայել։ Ահա, այո, իհարկե։ Սիրելի հեռուստատիտողներ, այժմ բաց սենյակի եթերում գեղեցիկ վարսահարդարական տեսահոլովակ։ Մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներին կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Տեսնում եք, որ բաց սենյակն է եթերում եւ սիրելի հեռուստադիտողներ, մեր երրորդ բաժնում ենք արդեն գտնվում եւ մի շատ հետաքրքիր թեմայի շուրջ ենք զրուցելու Թաթուլի հետ։ Թաթուլը ըստ քեզ ճիշտ է, որ ասում են գեղեցիկ աղջիկը ճակերտավոր կարող է հիմարացնել տղային։ Այո։ Այո, Թաթուլը, բայց մի քիչ դու ավելի կոպիտ ես ասում, ոչ թե հիմարացնել, այլ պարզապես ճակերտավոր Թաթուլ, ինչ-որ ազդեցության մեջ գցել, խոսքի դա այնպիսի բան է, որ կարող է լինել, օրինակ կան, չէ, այսպես հիպնոզի մեջ գցել կամ դա թմրանյութի պես մի բան։ Ահա, շատ ճիշտ նկարագրես Թաթուլը, սիրելի հեռուստատիտողներ, քանի որ այժմ ձեզ կներկայացնենք 4 այնպիսի հիմնական փաստեր, որոնք որ լսելով դուք ինքներդ կհամոզվեք, որ իսկապես գեղեցիկ սեռի ներկայացուցիչները ինչ-ինչ չափով իրենց ազդեցությունը կարողանում են թողնել տղամարդու վրա։ Հլա, հլա, հա, հա։ Եվ այսպես առաջին հորիզոնականում դու կորցնում ես ժամանակի զգացողությունը։ Աղջիկա հետ ոչ երկար զրուցելու ժամանակ տղաները սովորաբար զրույցից հետո 3.5 րոպեով քիչացնում են այդ զրույցը, իրենց թվում է, որ այդքան քիչ են զրուցել, սակայն իրականում բավականին մեծ է եղել զրույցը, դա ինչի հետ է կապված, քանի որ այդ ընթացքում, երբ որ տղան զրուցում է գեղեցիկ սեռի ներկայացուցիչի հետ, ոչ միայն լսում է նրան, այլ նաև փորձում է հասկանալ, թե ինչ տպավորություն թողեց նրա վրա, արդյոք թողեց տպավորությունը նրա վրա, եւ այդ իսկ պատճառով այդ ժամանակը երկար է տևում, սակայն իրենց թվում է, որ շատ քիչ է տևել։ Այո։ Ահա, քիչ տևեց, չէ՞։ Նման բան կա։ Բայց ինչ ես կարծում, այլ հնարավոր չէ նաև հակառակը։ Տղան աղջկա վրա թողնի այդ ազդեցությունը։ Կարծում եմ հնարավոր է։ Այո։ Շատ լավ, դու դառնում ես անխոյեմ։ Երկրորդ կետը, հարգելի բարեկամներ, սա ինձ թվում է իրոք շատ ճիշտ է ասված, այս բանը մի քանի անգամ ոչ թե ինձ մոտ է գրանցվել, այլ պարզապես լսել եմ։ Տղամարդիկ ավելի հակված են ընդունել ավելի վատ, այսպես ինչ-որ վարկային ինչ-որ երևույթ ավելի բարձր տոկոսներով, եթե այնտեղ կանգնած է կամ առաջարկողը մի գեղեցիկին է, ավելի այսպես արտահայտիչ բարեմասնություններով, որը նրան առաջարկում է ինչ-որ վարկ, որը շատ վատ պայմաններով է, եւ մարդը կարող է տղամարդը, որը նայում է այդ կնոջը, կարող է նույնիսկ չմտածել այդ ամենի մասին, ինչ են առաջարկում, այլ պարզապես համաձայնվի նրա ամեն մի ասացին, հետո տուն գնա, հետո գլխին տա, եթե նա այդ թղթերի մեջ կամ էլ արդեն գավարկը մուծել օրը եւ տեսնի, որ այսինչ չեմ արել եւ այդ աղջիկն էլ այդտեղ չլինի, արդեն ինքը կսկսի մտածել ավելի վատ բաների մասին, կհիշի այդ աղջկա ծնողներին, հետո մոխրներին, ամեն ինչին։ Թաթուլ, բայց սխալ արեցիր, գիտես, որ այս կետն ասացիր։ Ինչու՞։ Հիմա շատ աղջիկներ կհետևեն այս փաստին եւ այդպես կգործեն։ Ոնց կգործեն։ Կգործեն, այո։
Չնայած ոչինչ տղաներն են լսելով ավելի ուրախadir կլինեն։ Թող տղաները իրենց աչքերը կապեն եւ ասեն, որ այո, առաջարկեք, լսում ենք։ Այո։ Իսկ երրորդ հորիզոնականում մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, որ նշել են մեր հոգեբանները, մոլորվում ես ֆանտազիաներում։ Բոլորիս է ինձ թվում է հայտնի, որ տղաները, երբ որ ցանոթանում են անծանոթ գեղեցկուհու հետ, փորձում են ազդեցություն թողնել եւ սկսում են ինչ-որ բաներ հորինել։ Եթե դուք գիտեք, որ հորինելու այդ բնավորությունը ձեր մեջ կա, ապա սիրելի տղաներ, խնդրում ենք, որպեսզի զգուշ լինեք, քանի որ դուք այնքան կհորինեք, որ վերջի վերջո իրականության եւ ֆանտազիայի մեջ դուք կխճճվեք եւ վերջի վերջո չեք հասկանա, թե այդ աղջկան ինչ է ասել, երբ է ասել եւ մի խոսքով ձեր հարաբերությունները չեն կառուցվի։ Հաջորդը եւ վերջինը, չգիտես ինչու դառնում են արատաձեռնը տղամարդիկ, հատկապես երբ որ նրանց կողքը կան գրավիչ արտակինով կանայք, կամ պարզապես հենց գտնում են կանայք, ովքեր նրանցի լինել են, նրանք դառնում են ավելի արատաձեռն, եթե իհարկե նրանք ժլատել են լինում հենց այդ օրը, նրանք դառնում են արատաձեռն։ Ալտորիզմ, այսպես է կոչվում այս երևույթը, հարգելի բարեկամներ, եւ ինչ է լինում, լինում է այնպես, որ պարզապես այդ օրը մուրացկանները ստանում են ավելի շատ փող, այն մարդիկ, ովքեր ուզում են հարփել այդ օրը, չգիտես ինչու մի անգամի ճանապարհին ձեզ հանդիպելիս ստանում են գարեջրի փողեր, ալկոհոլի փողեր, մի խոսքով պարզապես դու վերադառնում ես տուն, հետո զգում ես, որ այսինչ արեցի, բայց այնուամենայնիվ արել ես, որովհետև նույնիսկ աղջիկները, դու ինձ թվում է, կփաստես, չեն սիրում ժոլա տղամարդկանց եւ հատկապես, բայց կա նաեւ պարադոքսալ այսպիսի մի բան, նաեւ չեն սիրում, թե այսպես ինչու շռայլեցին այսքան գումար, համ չեն սիրում, որ տղամարդիկ ժլատ են լինում, համ էլ սիրում են, որ ասեն, բայց ինչու այսքան մի բանի մեջ մի բան պետք է գտնեն, թե ոչ։ Այո, մի բանի մեջ նրանք մի բան չեն գտնում, հենց այդ է ցավը։ Եթե մի բան գտնեն, էլի հեշտ կլինի, բայց մի բանի մեջ այնքան բան են գտնում, որ դու ես սկսում մտածել, որ իրոք կարող է այդ բանը լինել, եւ այդ բանը բանի հետ միասին միացնելով կարող է ստացվել մի այնպիսի մեծ բան, որը կունենա լիքը ենթաբաներ։ Այո, սիրելի բարեկամներ, ձեզ ներկայացրեցինք 4 ինձ թվում է հետաքրքիր փաստեր կետեր, հետևեք այս կետերին եւ ավելի ուրախadir եղեք, հատկապես մեր շատ սիրելի տղաներ։ Իսկ այժմ դիտենք գեղեցիկ տեսանյութ։ Ողջույն։ Արդեն իսկ 1 ամիս եւ ընդամենը մի քանի հաշված օր է մնացել տարվա թերևս ամենագլխավոր կինոմրցանակաբաշխությանը՝ Օսկարին։ Արդեն իսկ հայտնի են գլխավոր անվանակարգերում առաջադրված տեխնացուների անունները։ Beverly Hills-ում Սեմուել Գոլդինի թատրոնում տեխնացուների անունները հայտարարում է կինոակադեմիայի նախագահ Շերիլ Բուն Այզեքսը, ռեժիսոր Գիլերմո դել Տորոն, դերասան Ջոն Կրասինսկին, նաեւ թայվանցի հռչակավոր ռեժիսոր Ենգ Լին։ Եվ այսպես լավագույն ֆիլմ անվանակարգում առաջադրված են Փրկվածը Ալեխանդրո Գոնզալես Իննյարիտու, Մարսեցին Ռիդլի Սքոտ, Քերլ Թոդ Հայնս, Ուշադրության կենտրոնում Թոմ Մակ-Քարտնի, Իջեցման խաղը Ադամ Մակ-Քեյ, Սենյակ Լեոնարդ Աբրահամսոն, Բրուքլին Ջոն Քրաուլի, Խենտ Մաքսը Զայրույթի ճանապարհ Ջորջ Միլլեր։ Լավագույն ռեժիսոր անվանակարգում հաղթողի համար պայքարում են լավագույն ֆիլմ անվանակարգում առաջադրված ֆիլմերի գրեթե բոլոր ռեժիսորները. Ռիդլի Սքոտ, Մարսեցին, Ալեխանդրո Գոնսալես Իննյարիտու, Փրկվածը, Ստիվեն Սպիլբերգ, Լրտեսական կամուրջ, Թոդ Հայնս, Քերլ, Թոմ Մակ-Քարտնի, Ուշադրության կենտրոնում, Ադամ Մակ-Քեյ, Իջեցման խաղը, Ջորջ Միլլեր, Խենտ Մաքսը, Զայրույթի ճանապարհ, Լեոնարդ Աբրահամսոն, Սենյակ։ Լավագույն դերասան անվանակարգում առաջադրված են Լեոնարդո Դի Կապրո, Փրկվածը, Մայքլ Ֆասբենդեր, Ստիվ Ջոբս, Էդի Ռեդմեյն, Դանյացի աղջիկը, Բրայան Քրենստոն, Տրամբո, Մեթ Դեյմոն, Մարսեցին, Մայքլ Ջորդան, Քրիդ, Ռոքի ժառանգությունը։ Իսկ հալավագույն դերասանուհի անվանակարգում առաջադրված են Բրի Լարսոն, Սենյակը, Քեյթ Բլանշետ, Քերլ, Սիրշա Ռոնան, Բրուքլին, Ջենիֆեր Լորենս, Ջոյ, Շարլոտա Ռեմպլին, 45 տարի։ Հիշեցնեմ, որ այս տարի Ամերիկյան կինոակադեմիայի 88-րդ կինոմրցանակաբաշխությունը տեղի կունենա եւ տեղի կունենա փետրվարի 28-ին։ Մենք ինչ խոսք դեռևս կանադառնանք այս անվանակարգերում ներկայացված ֆիլմերին, ինչպես նաեւ Օսկարի պատմությանը առհասարակ։ Կհանդիպենք։
սիրելիներս, բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, մեր գործընկերուհին նույնպես հենց նոր միացավ մեզ եւ նրան ասում ենք բարի լույս Լիաննա։ Բարի լույս։ Ինչպե՞ս է դրամատրությունը։ Շնորհակալություն, լավ է ձերը։ Հիասքանչ։ Այո։ Շատ լավ։ Այն չենք այսօր։ Այսօր խոսելու ենք Չինաստանի Չժեցյանի համալսարանի հետազոտողների կողմից անցած տարի ստեղծված գրաֆինային աերոգել անունը կրող նյութը, որը համարվում է աշխարհում ամենաթեթև նյութը։ Այն գրեթե այս նյութի խտությունը կազմում է ընդամենը 0.16 մգ քառակուսի սանտիմետրում, եւ զարմանալին արա, որ այս նյութի 1/6 մասը օդ է։ Ահա։ Իսկ ո՞ւր է։ Ոչ, նա շատ փխրուն փափուկ նյութ է, այն կարողանում է շատ հեշտությամբ սպունգի նման ներծծել ցանկացած քանակությամբ եւ ցանկացած նյութ։ Բաղկացած է այն գրանիտից ու ածխածնային նանո խողովակներից, եւ այդ իսկ պատճառով նա շատ թեթև է, շատ իրական թեթև, անհավանական թեթև, այն նույնիսկ կարելի է նրա մեծ կտորը տեղադրել ծաղիկի վրա կամ խոտի տերևի վրա, եւ ոչ մի դեպքում չեն ճկվի այդ բույսերը, ծաղիկները, այնքան որ թեթև է։ Հետաքրքիր է, չէ՞, բայց իմաստը ո՞րն է այս նյութի։ Իմաստը այն է, որ ըստ գիտնականների այն կարելի է օգտագործել շրջակա միջավայրի մաքրման համար, եւ հատկապես շատ արդյունավետ կլինի, երբ օվկիանոսներում, ծովերում վթարների կամ այլ հետևանքներով նավթամթերք է, չէ՞, թափվում մեծ քանակությամբ, եւ այդ բծերը, այդ բոլոր ախտոտվածությունները շատ արագությամբ, շատ հեշտությամբ եւ շատ մեծ քանակությամբ այն ներծծում է իր մեջ։ Նա իր ծավալից 900 անգամ ծանր նյութ կարող է, շատ նյութ կարող է ներծծել իր մեջ։ Ահա թե որտեղ է թաքված։ Թեթե, շատ թեթև եւ շատ արդյունավետ եւ շատ հետաքրքիր նյութ է այն։ Ահա։ Ինչպես նաև եւս այս անգամ արդեն ամերիկացիների կողմից է ստեղծվել եւս մեկ նյութ, սա արդեն մետաղական կառուցվածք ունի, միկրոլատիս կոչվող նյութն է, սա եւս շատ թեթև եւ համարվում է աշխարհի ամենաթեթև նյութը։ Այն ընդամենը նրա ծավալը կազմում է 0.9 մգ խորանարդ սանտիմետրում, եւ զարմանալին այն է, որ տվյալ նյութը կազմված է միկրովանդակային ցանցաձև կառուցվածքով է պատրաստված, այո, եւ նրա այդ միկրոլարերը նույնիսկ 1000 անգամ բարակ են մարդու մազից։ Պատկերացում կարողացիք, այդ աստիճան շատ բարակ է, եւ նրա 99.99%-ը նույնպես օդից է բաղկացած։ Ահա, շատ հետաքրքիր բան է։ Չինացիներն են չէ՞։ Այո, ամերիկացիներն են։ Ոչ պակաս։ Նա կազմություն ուրիշ է, իսկ այս մյուս թեթև նյութի կազմություն հիմնականում մետաղական է։ Ասեմ, որ սա նույնպես իր օգտակարությունն ունի, հենց այնպես չի ստեղծվել, քանի որ ըստ գիտնականների այն կարելի է օգտագործել ինքնաթիռներ պատրաստելու կամ այլ օթանավեր պատրաստելու համար, որը շատ ավելի կթեթևացնի նրանց քաշը եւ հետեւաբար ավելի քիչ վառելիք կօգտագործվի։ Ահա, չենք կարող, չէ՞, չշեշտել, չնշել այն փաստ, որ իսկապես շատ օգտակար բաներ են հնարել եւ չինացին եւ ամերիկացին։ Հենց այնպես չէ նրանք այդ ուղղությամ մտածում, ուրեմն ինչ որ մի բանի նպատակ ունի, որ ստեղծում են աշխարհի ամենաթեթև նյութերը։ Ասեմ նաև, որ այս նյութի կառուցվածք շատ հետաքրքիր է, այն նման համեմատում են գիտնականները մարդու ոսկորների հետ։ Արտաքինից նա շատ ամուր տեսք ունի, իսկ ներսը գրեթե դատարկ է եւ բջիջներից է բաղկացած, ինչպես ոսկորն է, եւ դա հնարավորություն է տալիս, որ ուշ կոտրվի եւ միաժամանակ լինի թեթև։ Հենց այս կոնստրուկցիայով էլ պատրաստվել է այս նյութը, միկրոլատիսը։ Այո։ Չինացիներ ասացինք, մի անեկդոտ հիշեցի, պատմեմ եւ անցնենք առաջ, ասում է մեկ չինացի գալիս է սովորական, այսպես հայի, լավ հայի գալիս է, ասում է, «Կասես, ես բրիզ մեցինից ա»։ Հայն ասում է, «Արա, դուք ասում եք չինացիներ եք», ասում է, «Ներ մազի վրա ես իմ ինչեր եք նկարում բանման, երևի ասում ամենաշատը տելևիզոր»։ Չինացին ասում է, «Քանյատ, քանյատ»։ Իհարկե բոլոր այս նորարարությունները գրեթե միշտ չինացիներին են պատկանում, նրանք են միշտ զարմացնում։ Այո։ Այո, շնորհակալություն։ Այո, շնորհակալություն Լիաննա, շնորհակալություն եւ մեր չինացի այդ գիտնականին, ամերիկացի գիտնականին, քանի որ իսկապես շատ գեղեցիկ եւ օգտակար բան են հորինել։ Եվ այսպես, իրելի հեռուստադիտողներ, դիտում են գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետեւ տեղափոխվում հյուրասրահ։
Վերադարձել ենք տաղավար հարգելիներս եւ մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջեւ։ Մեր հյուրն արդեն այստեղ է եւ մեծ սիրով այժմ ներկայացնեմ նրան՝ երգիչ Սեյրան Սաֆարյան։ Բարի լույս։ Բարի ձեզ։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Շատ լավ։ Այո, ինչպես եք սովորաբար սկսում ձեր օրը։ Այսօրը ինչ որ չափով տարբերվեց, իսկ սովորական օրերը։ Սովորական ռեսուրս տրամադրված եմ, որովհետեւ հրավերը շատ լավ է, շնորհակալություն եմ հայտնում Սեզանից։ Շնորհակալ։ Մեր լավ ընկերոջի հետ գալիս։ Շատ գերացեք տաղավարա։ Առիթերի դեպքում կարելի է հանդիպել։ Շատ հաճելի է։ Շնորհակալություն նախապես, որ մեր հրավերը չմերժեցիք եւ այսօրվա դեպքում։ Ոնց եք սկսում առհասարակ առավոտները։ Առավոտները շատ լավ։ Սուրճ եմ խմում տիկնոջս հետ։ Ահա։ Ինչ խոսում ենք։ Սկս խոսակցությունը իմ արվեստի մասին է։ Ամենաբարձրագույն երեկոյան հարցերով եք սկսում ձեր առավոտները, թե ոչ։ Սովորաբար երկիչները փորձեր անում են, չէ՞։ Չէ, ոչ, ամեն օր ասենք։ Նայա ժամանակ։ Եթե ասես հոգնած եմ գալիս, դրամատուրգությունս եթե բարձրալինում երկունն էլ եմ երկում։ Շատ լավ։ Իսկ այլ լինում են առավոտ օրինակ ինչ որ մի լավ երազ տեսնեք եւ այդ երազի հետ կապված այդ օրը սկսվի։ Օրինակ 3 օրան ասենք ժամը 2-ին 3-ին պայր ա եղել արգած վիճակում երկել եմ։ Ահա։ Եկել եմ ուս ասել, եկել եմ պետք է կատարեմ անպայման։ Այո։ Զայն բոճնա։ Այո։ Ինչպես եղավ ընտրությունը, որ դուք որոշեցիք դառնալ հենց երգիչ։ Ասեմ, հա, մայրս լավ ձայն ունեցել, մեր գերեն եկել է մայրիկիցս, հայրս էլ լավ ձայն ունեցել, պապս, տատս, հորական կողմի, մեր կողմը բոլորը ղարսեցիներ են, գաղթված են, եկել են լեննական, գաղթվել են, դեղ, հա, իմ ձայնային տվյալները բոլոր իմ մայրիկից է եղել։ Ինքը շատ լավ ձայն ունեցել։ Հետո ես սեր եմ ունեցել փոքրուց։ Իսկ հիմա ընտանիքում միայն դուք եք երգում, թե կան մարդիկ։ Ես եմ, մեծ տղա սեր ինձ հետ, տղա ստեղ չի, Փարիզում ապրում ընտանիքում։ Լավ, լավ երաժիշտ է տղես, մեծս, փոքրս սեր չունի։ Հա։ Փոքրս մենա համբյուրով ազբաղում, նա սեր չունի։ Բայց մեր ազգության մեջ, մեր սափարաների ես եմ ընտրել այս Ասպարեզը եւ շարունակ։ Այո, եւ շարունակելու։ Իսկ որ տարիքից է եղել է, հա, այդ ընտրությունը։ Ոնց դպրոցական տարիներից շատ եմ սեր ունեցել։ Ահա։ Իսկ հիմնականում ոչ։ Ճիշտ փակագծերը բաց եմ։ Սովորելու սեր չեմ ունեցել։ Ահա։ Ասենք մանկաբարժը ասելա դասը պետքա պատրաստի գաս չէ։ Ահա։ Անգիր։ Այդ օրը դպրոցում միջ ասել են անգիր պատասխանել եմ սով։ Գնատական են դրել։ Բայց որ գալիս է երաշտականից ժամը, երաշտան դե ժամանակ ասում եք, չէ՞։ Այդ լրի մի ժամը ես էի զբաղացնում։ Պատկերացնում եք։ Ահա։ Այդ ձևը։ Հատկապես ոչ ոչի մեջ եք երգում։ Ես ընդհանրապես երգում եմ ժողովրդական երգեր, Շիրամի երգեր, Գուսանաշով, Սայատնովա, դասական երգեր եմ շատ կատարում, Հեկիմյանի երգեր եմ շատ սիրում, բանը Լուսինյանի երգերն եմ կատարում, ով սիրում սիրուն, ծաղկներս ում նվերեմ, ծպում է Սևան այդ ոճի։ Երևի ձեզ էլ է դա։ Այո, իհարկե։ Իսկ եթե խնդրենք հենց այս պահին եւ մեզ եւ մեր հեռուստադիտողին, կնվիրեք գեղեցիկ երգ։ Անպայման, անպայման կատարում։ Եթե կցանկանաք Սայատնովա կամ չգիտեմ։ Սաղիկներ, սաղիկներ, անթարամ սաղիկներ, դուք սիրո կարոտի անմորած մորածներ, սաղիկներ, սաղիկներ, անթարամ սաղիկներ, դուք սիրո կարոտի անմորած մորածներ։ Շնորհակալ եմ։ Այո, շատ շնորհակալ եմ ձեզ գեղեցիկ կատարման համար։ Իսկ երբևիցե չի եղել այն միտքը, այն ցանկությունը, որ ուրիշ ոճի մեջ էլ կատարեք, կատարումներ լինեն։ Չէ, դա հնարավոր բան չի։ Եթե մի ոճի մեջ դու երգում ես, ահա, հնարավոր չկա ասել, այդ ոճը փոխես։ Հա, հնարավոր է ամեն ինչ անել։ Բայց հոգեհարազատ չի լինի ինձ համար։ Ինձ համար այդ երկերն են բոլորը հարազատ։
Պարոն Սաֆարյան, հիշենք եւ գնանք մի քիչ փոքր ավելի հետ եւ տեսնենք երբ եղավ առաջին բեմելը եւ այսպես խոշոր ձեռքերումը, որը դուք 77 թվին ավտոմատիկա գործարանում ժողովրդական մեծ անսամբլ կար, մեծ 30-40 են ժամանակ։ Տեղ ընդունվել է մի տարի։ Առաջը երկս եղել է Օլոր Մոլոր Կուսանշերամի, առաջ անգամ երկել Արուբե Մատովյանը, հետո ես եմ կատարել Հանրապետությունում, դա բոլորը գիտեն, այսպես մեր տարիքի մարդիկ իմանան, հա։ Առաջը համերգս եղել է Սպորտի պալատում, շատ ճոխ։ Դրանց հետո տեղափոխվել եմ Կուլտուրայի տուն, Շրջանային Կուլտուրայի տուն, երկար տարիներ այնտեղ աշխատել եմ։ Նու համերգներ շատ են գնացել գյուղերում, քաղաքներում, հա։ Ինչ է ձեզ համար բեմը եւ այսօրվա արդեն բեմը ինձ համար դա հարազատ է եղել, շատ շատ հարազատ, շատ եմ սիրել բեմը։ Եթե կուլիսները դեպի հաղորդում են Սեյրան Սապյանը պետք է ելույթ ունենա, ինձ համար դա լավ մի բան է ինձ հետաքրքիր, որ այսքան տարիներ անց որ դուք կատարել եք, հուզմունքը դեռ կա։ Անպայման, ոչ չէ, սա բոլորը մեկ Վարկյանի հուզմունքը ինձ թվում է բոլոր արտիստների մոտ, դերասանների մոտ, բոլորի տարիների հիշողությունը մնում է այս մեջ, ասենք ովքեր են իմ կողքը աշխատել, ովքեր ում կողքն եմ ես երկել, մեծ վարպետների Արաքսա Դուրզադյան, Մանիկ Գրիգորյան, Վայլա Սամվելյանը, ոնց մեկնաբանեմ, Թոմաս Պողոսյանը, լավ ընկերս։ Ահա։ Դա լավ արբետների կողքին աշխատել ենք։ Այո։ Իսկ մի գուցե հիշեք կուլիսյան այդ կյանքերից ինչ-որ մի հետաքրքիր դրվակ։ Հետաքրքիր։ Այո։ Այն ինչ-որ ասենք համերգից առաջ ինչ-որ բան է կատարվել, այդպեսի բան անհնար է որ կատարված չլինի։ Դե ինձանից տարիքով մեծեր էին, ասենք, տղաները շատ կային, մեծեր, ասենք երիտասարդ աղջիկը կային, փակագծերը բացենք, հա, դե որպես լավ երկիր, երիտասարդ երկիր, պարզ բան է, երկրպագուհիներ կային։ Անպայման, շատ, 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 բայց ես չեմ ընդունել, առաջերտին ասել եմ, իմ մասնագիտական պահերը փոքր առաջ գնամ, դրանք երկրորդական հարցեր են։ Իսկ եղել է, օրինակ, արդեն նշեցինք, որ առավոտը սկսում եք ձեր կնոջ հետ Սուրճով, այ եղել է ոչ նրա համար երկեր, երկեր եւ այդպես գրավեք նրա սիրտը, հա։ Դե իմ կինը սիրալվել եմ երկելուց համար, այդ էլ ասել ես։ Իսկ առաջի համերգը որ տվել եմ, ես կնոջս հրավիրա տոմսը մուղարկե իրանց ընտանիքով, բոլորը եկե մասնակցել են։ Կան տեսնեն ինչ լավ փեսա ունեն։ Լավ, իսկ առաջիկայում ինչ պլաններ կան, պարոն Սաֆարյան։ Առաջիկայում պլաններ իմ գիտես ոնց ասեմ, հիմա ես բեմերում չեմ երկում, ասեմ, պարզ ասեմ, իմ գործի այսօրվա բնույթը հարսանիքներն է, ասենք, գնում եմ, ուրախացնում եմ, ռեստորաններում հրավիրում են մեր մոտ, ասենք Երևան, Լեննականը, տարբեր տեղեր էլի, այդ ոճով, այդ գործով եմ զբաղվում ընդհանրապես։ Ահա, իսկ շատ, եթե հավաքույթների այդքան շատ մասնակցում եք, հապա կիմանաք, հա, այժմ ինչպես է գնահատվում ժողովրդական երգը։ Եթե ես եմ երգում, ընդունվում է։ Եթե Դալակյանը, Ստեփանը երգում, ընդունվում է, պարզ ասեմ ձեզ, մեր քաղաքի վաստակող արտիստ հանրապետության։ Շատ քիչ ենք այս ոճի երգիչներ մեր քաղաքում, չկա։ Շատ քիչ ենք։ Այ բայց գնահատելով, հա, այ ինչ է զգում, կա սերը դեպի ժողովրդական։ Կա, եթե կատարողներ լինեն, կան, ոչ չեն լինի։ Օրինակ ես հարսանեկը սկսում եմ Հեկիմյանի երկերով։ Համարա կես ժամ ես երկում եմ այդ երկերը, բոլորը ընդունում են։ Հետո նոր ասենք սկսում ենք։ Այո։ Տարբեր ոճի երկեր։ Այո։ Դու պետք է ժողովրդին հանդիսատեսին քեզանով անես։ Եթե դու կարողացար հանդիսատեսին քեզանով անես, ոնց դա քո տարածն է։ Այո, ինչպես ասում Ստանիսլավսկին, դա ասան ձի է, որին պետք է սանձահարել։ Այո, սկզբից պետք է հավաքել, հավաքեցի վերջքոնն է։ Ապրես։ Նույնն էլ ռեստորանների մասին է խոսքը։ Այո, այնտեղ։ Այնտեղ նույն բանը, տարբերություն չկա։ Ահա։ Երբևիցե ցանկություն չի եղել, որ այս ձեր գիտելիքները փոխանցեք սերունդներին։ Այսինքն դասավանդեք։ Ունեցել են, բայց ես չեն ունեցել։ Լավ ձայն ունեցողներ եղել են երեխաներ։ Թե ծնողները չեն թողել, թե իրանք սեր չեն ունեցել, հետո փոշմանել են։
բայց հիմիկ այս սերունդը չեն սիրում, սանք ուրիշ ոչ երեխեքը, ուրիշ բան են մտացում։ Այս թվում է նաև կան, չէ, այդ երեխաների մեջ էլ կան, կան, շատ, շատ քչերը կան, շատ քչերը, գիտես կա, պայմաններն է ժողովրդի, հետո մեր ժողովրդական երկիրը վրա բռունցք չկա, խոսքի ասենք ստիպեն, որ մարդիկ զբաղվեն, սեր չկա, ինչ լսում են այսօր ձայնագրություններից, ինչ լսում են, այդ են նրանք սովորում, միացի մեջ այդ է ընդելանում։ Ես միգա երիտասարդներին չեմ մեղադրում, հիմա ինձ ասեն Սեյրան փոխի ոճը, կյանքում չեմ փոխի, ուզում եմ 100 տարեկան դառնամ, ես սիրում եմ իմ ոճը, այն էլ կարամ երկեմ, ռաբիզնոյք երկեմ, բայց գրական ձևով, բայց ոչ թե ուրիշ։ Իսկ այդ լսելու խնդիրը կա, հա, հիմա ավելի շատ։ Այդ արդեն կախված է քեզանից, դու լավ կատարես, քեզանով անես հանդիսատեսին, դա կլի բեմում, կլի ռեստորանում, կլի հարսանացրահներում, տարբեր տեղեր, դա կախված է բոլորը քեզանից։ Դուք ինքներդ ստեղծագործում եք։ Հա, մի քանի երկեր ասենք ես ունեմ, այդքան շատ չեմ զբաղվում, ժամանակս այդքան չի ներում, հա։ Պարոն Սաֆարյան, մեր եթերաժամը արդեն ցավոք սրտի մոտենում է իր ավարտին, ձեր խոսքը մեր հեռուստադիտողին։ Մեր հեռուստադիտողին ես շնորհակալություն եմ հայտնում, բոլորին ցանկանում եմ առողջություն, հաջողություն, մեր Հայաստան աշխարհին խաղաղություն։ Այո, շատ շնորհակալություն, շատ կարևոր բան ասացիք, խաղաղություն։ Սիրելի հեռուստադիտողներ, այժմ տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Վերադարձանք տաղավար, ասում ենք բարելույս բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան, իսկ ովքեր մեզ հետ են, ասենք շնորհակալություն ձեր ընտրության համար։ Եթե հիշեցնենք, որ մեզ կարող եք դիտել նաև օնլայն տարբերակով www.fortunatv.am կամ եթե բաց եք թողել, կարող եք դիտել մեր YouTube-ի կամ Facebook-յան պաշտոնական էջում, այնտեղ դրվում են ամեն ինչ ուշադիր է լինում եւ ամեն ինչ բաց է, իհարկե բաց սենյակում։ Եվ շարունակենք, եւ կա մի այսպիսի զգացողություն ձեզ մոտ, եթե ինչ որ մի բան այսպես քայլում եք եւ ասում եք, «Բա ինչ որ մեկը ոնց որ հետեւում է, ինչ որ մի բան է լինելու, ահ, ոնց որ սիրտս զգաց, երևի ինչ որ մեկը ինչ որ մի բան եղավ, ահ, սիրտս ցավեց, կամ երևի ինչ որ մի բարեկամներից մեկը այնտեղ վատ է զգում», դա նշանակում է, որ իրոք այդպիսի մի բան կա։ Գիտնականները պարզել են, որ կա այդպիսի զգայարան, որը կոչվում է 6-րդ զգայարան, եւ այն մեր ինտուիցիան։ Այո, սիրելի բարեկամներ, Թաթուլն այնպես գեղեցիկ նկարագրեց այդ ամեն ինչը, որ մի պահ փորձեցի չխոսել։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, ինտուիցիա լատիներենից թարգմանաբար նշանակում է ուշադիր նայել։ Ստացվում է, որ դա մեր ներքին տեսողությունն է, այս կամ այն իրավիճակից դուրս գալու ժամանակ մենք շատ ենք զգում այդպիսի մի բան, որ մեզ թվում է, մենք չգիտենք այդ ամեն ինչը, բայց մեզ թվում է, որ այդպիսի մի բան եղել է, որ այդպիսի մի բան կարող է լինել։ Մի խոսքով, սիրելի բարեկամներ, այդ ամեն ինչը կոչվում է ինտուիցիա, յուրաքանչյուրս ունենք ինտուիցիայի այդ զգացողությունը եւ դա բոլորիս մոտ անհատական է, այսինքն սուբյեկտիվ կարծիք է։ Լինդիսի հետազոտողական խումբը, հարգելի բարեկամներ, պնդում է, որ այս զգացմունքները կամ ինտուիցիան իրական են եւ մենք պետք է այն լրջորեն ընկալենք եւ ընդունենք, որովհետեւ նույն Լինդիսի հետազոտական խմբի ղեկավար Ջորջ Հաչկինսոնը ասում է, որ ինտուիցիան մեր ուղեղի կողմից ենթագիտակցական մակարդակի վրա ինֆորմացիայի պահպանման, ընկալման եւ մշակման արդյունք է եւ դրան պետք է ուշադիր լինել եւ հետեւել դրան, որպեսզի նաեւ հետագայում արդեն մենք կներկայացնենք, որպեսզի հետագայում նաեւ զերծ մնանք աղետներից։ Ահա, այսինքն զարգացնենք մեր մեջ այդ ինտուիցիա աստվածը եւ յուրաքանչյուրս գտնենք այն ձևը, որով որ կարող ենք զարգացնել մեզ մոտ ինտուիցիան։ Իսկ պրոֆեսոր Հաջիկսոնի մարտիկ հաճախ ինտուիտիվ են, ըստ նրա մարտիկ հաճախ ինտուիտիվ են շարժվում այն ժամանակ, երբ որ ինչ-որ հարցի լուծում իրենք պետք է տան, սակայն դրա ժամանակը չունեն կամ ընկնում են ինֆորմացիայի ավելցուկի մեջ եւ շատ ժամանակ համեմատում են ֆորմուլա 1-ի մրցումների ժամանակ տեղի ունեցած իրավիճակներից մեկի հետ, երբ բոլիդի օթաչուն ինքն էլ չհասկանալով, թե ինչու հանկարծակի արգելակում է եւ շրջադարձից առաջ, որի հետևանքով էլ խուսափում է շրջադարձից այն կողմ կուտակված մեքենաների հետ ընթարվելուց եւ այսպիսով փրկում է իր կյանքը։ Այսինքն տվյալ մարդու մոտ գործում է ինտուիցիան եւ նա ըստ ինտուիցիայի փրկում է իր իսկ կյանքը։
կամ մեկ ուրիշի կյանքը լինում է, թե այդպիսի դեպքեր։ Կամ բազում այսպիսի վիճակագրական տվյալներ, որտեղ մարդիկ ոչ գիտակցաբար, բայց ուշանում են չվերթներից կամ հրաժարվում են այդ չվերթից եւ հետագայում պարզվում է, որ այդ չվերթը ինչ որ ավիովթարի է ենթարկվել կամ զերծ են մնում ինչ որ ճանապարհորդությունից, որի հետևանքով հետո պարզվում է, որ այդ մեքենան ինչ որ դժբախտ պատահար է գրանցել։ Դա հենց կոչվում է ինտուիցիա, որն էլ մեզ ենթագիտակցորեն մեզ ստիպում է զերծ մնալ այդպիսի բաներից եւ ինչպես արդեն իմ գործընկերուհին նշեց, լավ կլինի, որ դա մենք կարողանանք այդ ենթագիտակցաբար այդ հիշողությունը եւ տված ազդակները ել ավելի զարգացնենք եւ զերծ մնանք այդպիսի բաներից։ Այո, ինչպես Թաթուլը նշեց, ես ավելի կոնկրետ թվերով կփաստեմ, դա պարզվել է, որ վերջին 20 տարիների ընթացքում չվերթներից, որոնք որ ենթարկվել են դժբախտ պատահարի, հրաժարվել էր 18%-ով ավելի շատ մարդ, քան սովորական չվերթներից, այսինքն տվյալ մարդկանց մոտ իսկապես գործել ինչ-ինչ պատճառներով ինտուիցիան գործել է եւ նրանք հրաժարվել են։ Եվ փառավոտվանից, այն որ ասում են, որ դու ցախ ոդքի վրա ես վերկացել կամ ինչ որ վատ բան է եղել, դրանք էլ հենց նորից այդ ինտուիցիայի հետ կարելի է կապել, որովհետև առավոտվա վատ այսպես արտանանալը կամ վատ տրամադրությունն ունենալը նույնպես կարող են կապվել ինտուիցիայի հետ եւ այն ազդանշաններին, որ կարող են ինչ որ դժբախտ տեղի ունենալ։ Այնպես որ լսում ենք մարդիկ կան, որ ասում են, լսում ենք մեր հոգու ձայնին, մարդիկ կան, որ ասում են, այ ես դա գիտեի, ես գիտխավ եմ, ես կարող եմ գուշակել, դա ես զգում եի կամ հատկապես դրանք այդերի մոտ է, չէ՞, մայրերն են, ես գացի հատկապես երեխաներ, դրանք ոչ թե ասեկոցներ են կամ պարզապես էքստրասենսներ կամ պարզապես դա 6-րդ զգայարանն է, որը կոչվում է ինտուիցիա։ Հետևենք մեր ինտուիցիային եւ զերծ մնանք դժբախտ պատահարներից։ Այո, իսկ այժմ սիրելի բարեկամներ, դիտենք 6 կադր հումորային այդ edge-ը եւ ուղղակի բարձր տրամադրությամբ շարունակենք շարժվել առաջ։ Բարի լույս եւ բարի առավոտ մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներին, կրկինի եթերում ենք, այժմ մեզ մոտ տատիկի Դեղատոմս Բաժինն է, մեր տատիկի ինչպես միշտ ուղարկել է մեզ օգտակար բաղադրատոմսեր, հատկապես հիմա, քանի որ տարածված են այս մրսածությունները, գրիպը, տատիկն ուղարկել է 3 թեյերի բաղադրություն, որոնք որ ձեզ կօգնեն, եւ այսպես առաջինը թերևս ներկայացնեմ ես, խնդրեմ կարող եք գրել բաղադրիչները։ Բաղադրիչների մեջ մտնում է 1 թեյի գդալ կիտրոնի հյութ, 1 1/3 չափաբաժնով թեյի գդալ քերած կոճապղպեղ, 1 քառորդ թեյի գդալ քրքումի փոշի, 1-2 ճաշի գդալ խնձորի քացախ, 1-2 չափաբաժնով թեյի գդալ մեղր, մի պտղունց աղացած դարչին, 300 մլ ջուր։ Եվ այսպես ջուրը եռացնում ենք, կոճապղպեղը քերում ենք, բաժակի մեջ լցնում ենք քրքումը, դարչինը ու մեղրը, ավելացնում ենք կիտրոնի հյութը եւ խնձորի քացախը, ամբողջի վրա տաք ջուր ենք լցնում, սակայն ոչ եռացրած, եւ այս հյութը օգտագործում ենք, ներողություն, թեյը օգտագործում ենք, եւ մեր տատիկն ասում է, որ իսկապես օգնում է եւ մենք շատ հեշտությամբ կարող ենք ազատվել այս վիրուսային իրավիճակներից։ Հաջորդը, եթե սա ձեզ չօգնեց, բայց ինձ թվում է կօգնի, իսկ եթե չօգնեց կամ բարձապես ձեր քիմքին ավելի հարմար չէ եւ ուզում եք այլ բան փորձել, կարող եք ընտրել թեյ ռեակտիվը, ռեակտիվ, որովհետեւ ռեակտիվ օգնություն է ձեզ ցույցաբերելու։ Արդյունավետ է բժշկության մեջ, ինչպես արդեն իմ գործընկերուհին նշեց, քրքումը խորթ է տրվում օգտագործել շնչարական հիվանդությունների բուժելու համար, այն համեմունքը մաքրում է թոքերը խորխից, ախտահանում է բերանի խորոճը եւ կոկորթը, իսկ անանոխը հանգստացնում է հազը եւ թեթեվացնում է շնչառությունը։ Կայնյան պղպեղն է տակասնող ազդեցություն է թողնում ձեր թոքերում։ Եվ ինչ ենք անում, ինչպես են բաղադրությունը։ Բաղադրությունը 1 կիտրոն, 1 կիտրոնը թարմ կոճապղպեղ, 1 դանակի ծայրով կայնյան պղպեղ, դանակի ծայրով քրքում, թարմ անանոխի մի քանի հատիկ, մեղրը ստամի եւ 100 մլ ջուր։ Այս ինչպես ենք պատրաստելու, կիտրոնի հյութը քամում ենք, քրքումը կոճապղպեղ այսպես մանր կտրատում ենք։ Կտրատում ենք, հետո բոլոր բաղադրիչները խառում ենք բաժակի մեջ եւ ավելացնում ենք տաք ջուրը, բայց ոչ շատ եռման։ Այո, իսկ երրորդ տարբերակը, սիրելի հեռուստադիտողներ, որ առաջարկել է մեր տատիկը, շատ համեղ է, ինձ թվում է, քանի որ նրա մեջ կա անանաս։ Անանասն ունի հակաբորբոքային հատկանիշներ եւ խթանում է շնչառական ուղիներից խորխի դուրսբերումը։ Իսկ մեղրն էլ մենք գիտենք դարեր շարունակ հնուց եկել է նրա օգտակար հատկությունների մասին այդ ճիշտ տեղեկությունները, եւ այսպես բաղադրիչներն են 250 մլլիլիտր անանասի հյութ, փաստորեն ոչ թե անանաս,
կասը, այլ անանասի հյութը։ 1-2 չափաբաժնով ճաշի գտալ խնձորի քացախ, դանակի ծայրով կայենյան պղպեղ եւ 1 ճաշի գտալ մեղր։ Բոլոր բաղադրիչները խառնում ենք, լցնում ենք տարայի մեջ, տաքացնում ենք ըմպելիքն այնքան, որ հարմար լինի խմելուն, այսինքն շատ սառը չլինի եւ շատ տաք չլինի, որպեսզի մենք վառվենք եւ օգտագործում ենք թեյի տեսքով։ Շնորհակալություն հայտնենք մեր տատիկին, քանի որ ես համոզված եմ, որ այս 3 թեյերն էլ ունեն իրենց կարևոր հատկանիշներ եւ հաստատ կօգնեն, որպեսզի մենք այդ բորբոքային պրոցեդուրաներից դուրս գանք եւ առողջ ու երջանիկ լինենք։ Այո, ձեզ էլ առողջություն, հարգելի տատիկներ, ողջունում ենք ձեզ բոլորիդ եւ շարժվենք առաջ, տեսնենք ինչ առաջարկում մեր ռեժիսորը, որից հետո նորից կլինենք բացենյակի տաղում եւ կասենք բարի լույս։ Ինչպես Թաթուլը նշեց նախորդ հատվածում, սիրելի բարեկամներ, վերադարձել ենք տաղավար եւ կրկին ասում ենք բարի լույս։ Մենք գտնվում ենք մեր այսօրվա եթերաժամի վերջին մասում եւ փորձում ենք ուրախ տրամադրությամբ ավարտել այս ամեն ինչը եւ ձեզ կներկայացնենք երջանիկ դառնալու 7 միջոց 7 րոպեում։ 7 րոպե։ Այո։ Եվ լինում են բահեր իրոք, որ մենք շատ ենք տխրում կամ չգիտենք ինչպես լուծենք այդ խնդիրները, այ դրա համար էլ պետք է սառը գլխով դատել, ինչպես կասեն մեր տատիկները կամ մեծերը, այնպես որ իրոք պետք է ստեղծված անելանելի վիճակում գտնել ամենալավը 1 րոպե ժամանակ գտնել խորը շունչ քաշելու, արտաշնչելու եւ մտածելու այս բաների մասին, որոնք մենք հենց հիմա ձեզ առաջարկում ենք։ Եվ առաջինը մտածեք այն մասին, որ դուք սիրում եք։ Ինչ եք սիրում։ Կան չէ՞ մարդիկ, ովքեր ունեն հետաքրքիր ինչ-որ մի բան եւ մտածում են, որ այ կարող այս բաժակը ես ունեմ, բա որ կորցնեմ։ Ու սկսում են մտածել պատի մասին կամ արդեն կորցնելու վրա է։ Պարզապես մի հատ հիշեք, որ տակ ունեք, հետո մտածեք, որ դա արդեն կորցրել եք, հետո տեսեք, որ ունեք եւ արդեն ուրախ։ Այո, շատ ինձ թվում է օգտակար կլինի այս խորհուրդը, եթե հետևենք դրան։ Երկրորդ հորիզոնականում, որ առաջարկել են մեր հոգեբանները, ննջել։ Ասվում է, որ սա շատ օգտակար երևույթ է, երբ որ մենք մի փոքր ժամանակ ննջում ենք, մեր ուղեղը թարմանում է եւ մենք ավելի առույգ ու երջանիկ ենք շարունակում մեր օրը, մեր առօրյան։ Նորություն չեմ ասի, բայց պետք է նաև հաջող ժպտանք, որովհետև ինչքան էլ որ մենք տխուր ենք լինում, ինչքան էլ մեր ուղեղը մտածում է այլ թեմաների մասին, երբ որ դուք ժպտում եք, արդյոք ստեղծում եք խապկանք, այդպես էլ խապում եք ձեր ուղեղին, որ դուք ժպտում եք, եւ առհասարակ այս երևույթը նաև ունի այլ դրական միջոցներ, որոնք ազդում են ձեր տրամադրությունը ավելի բարելավելու համար։ Եվ ինձ թվում է, Թաթուլ, որ ժպիտը ժպիտ է ծնում։ Համաձայն ես դրա հետ։ Այո։ Այո, այնպես որ շատ կարևոր ու հետաքրքիր բան ասես Թաթուլը, եկեք հենց այս պահից բոլորս ժպտանք։ Կարևոր չի առիթ կա, առիթ չկա, ուղղակի ժպտացեք։ Այո։ Ժպտացիր։ Ահա, շարունակեցինք։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, 4-րդ հորիզոնականում գրկեք ինչ որ մեկին։ Միգուցե ձեզ թվա, թե ինչ հիմար առաջարկ է կամ չգիտեմ ինչ, բայց ինչևիցե ճիշտ է, սիրելի բարեկամներ, կապ չունի թեում։ Ուղղակի մի պահ գրկեք եւ կսկսեք, որ դուք սիրված եք, որ դուք սիրում եք, ու այդպես ավելի երջանիկ կլինեք։ Այնպես որ հենց հիմա գնացեք տանը, ձեր կողքինով կա, գրկեք ու երջանիկ եղեք։ Աշխատեք ծանր ռեժիմով։ Հիմա կասեք ոնց, բայց կարելի է նաև ծանր ռեժիմից այսպես սթրեսի ենթարկվել, եթե դուք տարված եք վատ մտքերով, եթե միշտ գնում եք դեպի բացասականը, եթե դուք մտածեք կամ աշխատեք ավելի բարդ ռեժիմով եւ այդ ժամանակ էլ ժամանակ չեք ունենա ձեր ուղեղը ծանրաբեռնել այդ վատ մտքերին եւ միշտ կաշխատեք աշխատանքի համար մտածելով կամ ինչ-որ մեկին ուրախացնելու, այնպես որ աշխատեք ծանր ռեժիմով, մի թողացեք բաց ժամանակ, որպեսզի մնաք ձեր մտքերի հետ միայնակ, որոնք հետ ձեզ կտանեն դեպի դժբախտություն։ Ոչ։ Շատ։ Իսկ 6-րդ հորիզոնականում հարգելիներս, կիսվեք ձեր սրտի ընտրյալի հետ օրվա լավագույն իրադարձությամբ եւ այդ նույնը խորհուրդ տվեք նրան, որպեսզի նա էլ անի այդ ամեն ինչը եւ այսպես շարունակաբար այդ շղթան կգնա եւ բոլոր մարդիկ երջանիկ կլինեն ու կունենան երջանկության բաղադրատոմսը։ Եվ ամենավերջում ամենակարևորը, ինչը բացակայում է, կարելի ասել կամ շատ քիչ տոկոս է կազմում մեր շրջապատում, շնորհակալություն հայտնենք դա ամենափոքր բառն է, որը համ ուրախացնում է ձեզ, համ ձեր դիմացինին եւ իհարկե կարեւորում է դիմացինին եւ ձեր եսը, որ դուք շնորհակալ եք եղել։ Շնորհակալություն հայտնենք այն ամենի համար, ինչը կատարվում է ձեր շուրջը, պետք չէ ոչ որ մեկին հենց մարդու պարզապես բնությանը, երևույթին, այդ իրադարձությանը, որ դուք հենց կաք, մի խոսքով շնորհակալ եղեք ամեն ինչի համար եւ դուք կտեսնեք, որ ձեր ամենաերջանիկ այսպես վարքյանները հենց կլինի ձեզ համար։ Սկզբում դժվար է հայտնել այդ խոսքը, բայց հետո արդեն հեշտանում է եւ դուք դրանից լավ եք։ Թաթուլ, շատ հեշտ է, շնորհակալություն։ Ինչի՞ համա։ Որ այսօր այստեղ ենք, այսօր գեղեցիկ օր եւ մենք վայելեցինք եւ մեր հերոստատիտողին տվեցինք։ Այո, շնորհակալ լինենք։
Պարզապես այս վարքյանների համար, որ մենք միասնենք։ Շնորհակալություն, նաև շնորհակալություն հայտնենք, եթե դե շնորհակալություն ենք հայտնել մեր օպերատորին այսքան ժամանակ մեզ մեր կմաճույքներին այսպես դիմանալու, այո, մեզ հետ լինելու, մի խոսքով բոլորին։ Շնորհակալություն ենք։ Այո, սիրելի բարեկամներ, եւ այս գեղեցիկ ուրախ նոտայով էլ ավարտում ենք այսօրվա մեր եթերաժամը։ Միշտ ժպտացեք եւ ուրախ եղեք, եւ իսկապես հիշեք, որ ժպիտը ժպիտ է ծնում։